Այս անվերջանալի վազքի մեջ մենք հաճախ ենք անտեսում կյանքի, օրվա, ժամի գեղեցկությունը։ Մոռանում ենք որսալ պահը, մեկ վայրկյան ուղղակի կանգ առնել եւ վայելել այն միջավայրը, որտեղ ապրում ենք։ Հայաստանում ապրած ցանկացած վայրկյան կարելի է այդպես կանգնել, կանգնեցնել ու վայելել անկախ բոլոր դժվարություններից ու խնդիրներից։ Մեր երկիրն իր ամեն գողտրիկ անկյունում մի գեղեցկություն ունի թաքցրած։ Մեզ մնում է պարզապես այս վազքից դադար առնել, նայել շուրջ բոլորը եւ ուղղակի զգալ երկիրը, զգալ մարդկանց։ Բարի օր եւ բարի գալուստ Համի ուժի հերթական թողարկում իր հետաքրքիր պատմություններով։ Մեր թողարկման ընթացքում ձեր գեղեցիկ օրը կհամեմի գեղեցկուհի Լուսինե Թովմասյանը իր արքայադստրիկ Արիանայի հետ, շատ համեղ ուտեստով։ Փակագծերը բացենք եւ ասենք, որ պատրաստելու ենք թանապուրով իշխլի քյուֆթա։ Հետո կուղևորվենք Երևանի սրտում իր տեղն ու դիրքն ունեցող ֆրանսիական շեշտադրությամբ Շարլ ռեստորան, որտեղ Արտաշես Բաղդասարյանի, ռեստորանի տնօրենի եւ շեֆ խոհարար Էդգար Եգանյանի հետ միասին կպատրաստենք սմբուկի կրեմ եւ ձկնային շատ համեղ ուտեստ։ Կհամտեսենք նաեւ արագ պատրաստվող թեթև ալկոհոլային կոկտեյլ՝ Spritz con Aperol։ Վայրկյաններ անց կսկսենք մեր հետաքրքիր ուղևորությունը։ Լուսինե Թովմասյանն իր պայծառությամբ ամեն առավոտ դրական տրամադրություն է հաղորդում մեր հեռուստադիտողներին։ Աշխատում է սիրով եւ մեծագույն սիրով իր ամուսնու հետ միասին մեծացնում է իր գեղեցկուհի դստերը՝ Արիանային, ով մեզ շատ օգնեց ուտեստների պատրաստման գործում։ Լուսինեն հասցնում է ամեն բան՝ աշխատել, լինել հրաշալի կին եւ մայր, նաեւ համեղ պատրաստել։ Մենք արագորեն հայտնվելով Լուսինեի խոհանոցային թագավորությունում ազատորեն սկսեցինք ստեղծագործել, որտեղ մեզ ծանոթ ուտեստները արևելյան երանգներով շատ հետաքրքիր համադրություն ունեցան։ Համի ուժի աշխարհագրությունը շատ լայն է եւ անհավանական ու հաճելի, բառից բոլոր իմաստներով գեղեցկուհու հյուրընկալությանն ենք արժանացել։ 2003 թվականին նա արժանի կերպով ստացավ Միս Հայաստան տիտղոսը։ Ներկա էր։ Այո, ես ունեի հնարավորություն վարելու եւ վայելելու մեր գեղեցիկ աղջիկների ներկայությունը։ 2005-ին նա ցնցեց աշխարհը դառնալով վիցե-միս Եվրոպա 2005 եւ եթե շատ անկեղծ լինեմ, նա կարողանում է տարիների ընթացքին ավելի ու ավելի գեղեցկանալ եւ մանավանդ փոքրիկ Արիանայի ծնունդից հետո մենք տեսնում ենք ինչպես է փթթում նրա գեղեցկությունը։ Արիանա Հովհաննիսյան այսօրվա մեր շեֆ խոհարարն է։ Արիանա, ձերքո ողջունի։ Սարքում ենք իշխլի քյուֆթան, բայց դա կոչվում է մածնակյուֆթա են ասում։ Աման, թանապուրի մեջ։ Թանապուրի մեջ, այո, իշխլի քյուֆթան ենք սարքելու։ Դա ոչ միայն իշխլի քյուֆթան է, այլ մածնապուրի մեջ է լինելու։ Պատմեմ պատմությունը, որ մեկ օր Նունե Եսայանը եւ Աբու Խալաթյան հրավիրեցին իրենց տուն եւ ես ու ամուսինս գնացինք եւ Նունեն պատրաստել էր այդ համեղ ուտեստը։ Մեր հաջորդ զոհերը արդեն պարզ են։ Այդ օրվանից հետո իմ մոտ միշտ մնացել է, որ ես պարտադիր պետք է պատրաստեմ։ Այսօր առաջին անգամ եմ պատրաստելու, այնպես որ ես ու դու առաջին անգամ այսօր այդ ուտեստը միասին, սիրով։ Հայկական խոհանոցը դա երևի թե դաստիարակության մի մասն է, այնինչ մանկությունում կերել եմ, մինչև այսօր սիրում եմ եւ արդեն իսկ իմ ընտանիքում եւ իմ տանն եմ պատրաստում։ Կես կիլո աղացած միս։ Մի բուռ բլղուր, ամբողջ վրա լցնեմ։ Մի բուռ լցրու։ Մի քիչ լցրու։ Ոնց որ դու պիտի պատրաստեի, ոչ թե ինձ հրահանգներ տայի։ Այ դու այնպես վերցրեցիր, որ ես մտածեցի, որ դու միանգամից ասում ես գործի լցրեցինք։ Ինչ անեմ, խառնեմ իրար։ Կարմիր բիբար չէ, հիմա լցնենք սենց։ Մեզ ինչ է պետք, երկու տարբեր միս, որովհետև այդ մսի մեջ պետք է միջուկը արդեն այստեղից կսկսենք անել։ Սա միջուկն ենք պատրաստում։ Ուրեմն ես ու Արիանան պատրաստում ենք դրսի մասը քյուֆթայի, իշխլի քյուֆթայի, որը պետք է գնա հետո մածնապուրի մեջ։ Այն ամենը ինչ սովորել եմ, երևի թե մեծամասնությունը մայրիկինն է, մայրիկի շնորհքն է։ Պարտադիր առաջին զանգը հենց մայրիկինն է, թե քանի գրամ ջուր ավելացնեմ, թե քանի գրամ ինչ որ ուտեստին համ տալու համար եւ ամեն ինչը պարտադիր պատրաստում եմ այդպես գրած նոթատետրում։ Լուսինե Թովմասյանի տանը իշխլի քյուֆթա պատրաստելիս ակամայից հիշեցի Համի ուժի մեր առաջին եթերաշրջանի թողարկումներից մեկը։ Թուրքիա կատարած ճանապարհորդությունից տպավորվել էինք Տիկին Գուլոյի բաղադրատոմսով պատրաստված իշխլի քյուֆթայի անմահական համով։ Սասնա, իսկական սասնա իշխլի քյուֆթա։ Ինչ է նշանակում իշխլի։
Այս մեջ լցոնված միջուկով քյուրթա։ Դարբերությունը սա է, այս ջուրի մեջ կխաշվի։ Կան դարբեր դեղերում քաղաքներում յուղի մեջ կդապկեն, բայց սասունի ջուրի մեջ կխաշելով պատրաստվել։ Ահա։ Եվ ես տեսնում եմ, որ ինչ որ ուրիշ ձևով է բերանը փակած։ Ասե, մերին հավգիտի ձև պատրաստողներ կլա, մերին սասունի Այսպես է։ պատրաստել ձևը, այո։ Իսկ ինչ է մեջը։ Միս սոխ։ Եփած միս։ Չիդեն մի փիշմիշ։ Եփած միս, աղացած։ Այո, աղացած։ Վահարատ, այլ գիտեք այդ համերգն արդեն, այո, եւ սոխ, մայդանոս, մաղադանոս, բիբեր, yeşil biber, կանաչ բիբեր, ասալ եփած։ Սա եփվածն է։ Այո։ Հիմա կտրենք, դեպ տեսնենք ներսում եփվածը։ Շատ գեղեցիկ ու երևում է, որ շատ համեղ է։ Ինչ է տեղի ունենում, երբ խոհանոցում հավաքվում են շատ կանայք։ Ամեն ինչ շատ լավ է լինում, որովհետև Արիանա Հովանիսյանը, Նազենի Հովանիսյանը, Լուսինե Թովմասյանը եւ Սիրանուշ Գալստյանը։ Մենք երկուսը կարող ենք լքենք եւ Հովանիսյաններին թողնենք խոհանոցը, նայեք։ Ես ճիշտ ասած գոհ եմ, որ Գալստյաններն ու Թովմասյաններն են այստեղ ներկա։ Տիկին Սիրանուշ, դուք մեզ ուղղորդեք, որովհետեւ ամեն դեպքում ձեր փորձառությունը պակաս կարևոր գործ չէ։ Թանապուրի մեջ ձու լցնում եք, թե չէ։ Ես չեմ լցնում, ես մի ճաշիկ թալ ալյուր եմ լցնում։ Սպիտակ առանց բողելու։ Որ չեք այո, ալյուրով։ Համեղ հանճա։ Շեֆ-խոհարար Արիանա Հովանեսյան։ Հիմա ինչ ես դու պատրաստում քառակուսի թե մանր։ Մանր։ Դու ոնց հասկացա սոխի հետ չունես լույս։ Ես շուտ հուզվողներից եմ, էմոցիոնալ եմ, շատ էմոցիոնալ եմ։ Շատ լավն է։ Իսկ ինչպես ես դու առավոտյան շուտ արթնանում։ Երբ երեխան ծնվեց, ես հասկացա, որ շատ եմ սիրում առավոտյան վաղ արթնանալը։ Որովհետև չունես այլ ընտրանք, չէ՞, Արիանան։ Այո, այլ ընտրանք չկա։ Երբ է արթնանում Արիանան։ 8:30։ 8-ին 8:30։ Դու քո բախտը բերել ես, սովորաբար երեխաները 7-ից 6-ից արթնանում են։ Բայց եղել է իհարկե, այդպիսի տարի էլ ենք ունեցել 6-ից արթնանալ։ Այո։ Եվ ով է նրան առաջինը հասնում։ Դու թե Արթուրը։ Կիսում էինք, գիտես օրերը։ Այսօր քո օրն է, գնա։ Իսկ հիմա երբ ամեն առավոտ արթնանում ես եւ Ավոյի հետ խալափյան մտնում ես եթեր։ Բայց կարևորը որ ամեն օր չի։ Մենք այո, օրը մեջ ենք։ Բայց երկարում է, չէ՞։ Արթնանում եմ։ Անպայման նախաճաշը պարտադիր է։ Հա։ Պարտադիր։ Դու ուտում ես ամեն առավոտ։ Ես արթնանում եմ սովից։ Կյանքը սուտ բան է։ Եվ դիետաներն են սուտ բաներ։ Իսկապես սուտ բաներ են։ Բոլորը, ամբողջը։ Ես ճիշտ ասած չեմ քնում սովից։ Լինում է օր, որ ընդհանրապես նույնիսկ 1 րոպե չեմ անցկացնում խոհանոցում, շաբաթվա մեջ կարող եմ ասել 2 անգամ փորձում եմ անցկացնել խոհանոցում, հասցնել եւ լինել։ Արիանա, իսկ դու ունես սիրած տղա։ Չէ, ավես դեմքեր չկան մանկապարտեզում։ Բայց ընկերներ չունես։ Չկա այն Արմեն Սուրենչիկը։ Օ, փաստորեն կան նման անուններ այնտեղ։ Իսկ Կարենը։ Ոչ էլ Կարենը, հա։ Հեռանում ես Արիանա քո կոնֆետներով։ Ուրախություն ամենեցուն։ Դե մի հատ ձեռքով արա նոր գնա։ Կոնֆետը տվեն։ Փոքրիկ կաշառքները շատ կարևոր են։ Գնա, վազի։ Լուսինե Թովմասյանը ոչ միայն շատ լավ ընկեր է եւ հրաշք անձնավորություն, ող տեղ ազատվեց նստելի, այլև ողջույն փոքրիկ խոհարար, այլև լավ տանտիրուհի եւ նա այսօր մեզ համար պատրաստում է իր սիրած ապուրներից մեկը, որը բացահայտել է վերջերս։ Իշլի քյուրթա սպասով կամ սպասի մեջ կամ թանապուրով իշլի, մենք կարող ենք անվանել տարբեր կերպ։ Այո։ Մեր միջուկը պատրաստ է։ Վերցնում ենք։ Հիմա սա ինչն ենք անում։ Դրսի մասն է, սա։ Դրսի մասն է, այո, սա միջուկն է։ Հիմա փորձում ենք կլորացնել։ Հիմա ես տեսնեմ այդ ոնց է լինում։ Լցնում ենք միջուկը։
Ես ուզում եմ ասել, որ այո, առաջին անգամ ստացվեց, չէ՞։ Չգիտեմ, ստացվեց է վերջին կասեք դուք, այսպես։ Այսինքն, փաստորեն ամեն ինչ չէ, որ կորցված է, էլի կարելի է մեզնից էլ մի բան դուրս գա։ Լույս, բայց դու մինչև ամուսնանալդ ինչ որ բան պատրաստելու ձև գիտեիր։ Ճիշտ ասա, հենց հիմա ձեռքը դիր խղճիս ու ասա։ Պատկերացրու ամուսնանալուց հետո ավելի քիչ եմ պատրաստում, քան մինչ ամուսնանալը։ Ինչու՞ Արթուրը սիրում է ինքը պատրաստել։ Չէ, Արթուրը ընդհանրապես չի սիրում խոհանոց, զարմանալի խեցգետին։ Ընդհանրապես չի սիրում։ Խեցգետինները ընդհանրապես ունեն խոհանոցային թուլություններ, բայց ինքը չունի։ Իր մոտ հանել են այդ ջիղը։ Նա չի սիրում խոհանոց եւ չի սիրում պատրաստել։ Նույնիսկ ծվածը։ Թանապուրով իշլի քյուֆտա։ Հորթի 1 կիլոգրամ աղացած միս, 100 գրամ բլղուր, կես կիլոգրամ մածուն, 1 հատ սոխ, 1 հատ հավկիթ, դափնու տերև, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, բահար, նանա։ 1 կիլոգրամ միսը բաժանել 2 մասի։ Մի մասի վրա լցնել բլղուր, կարմիր պղպեղ եւ մնացած համեմունքները, 1 հավկիթ ջարդել, խառնել զանգվածը։ 500 գրամ աղացած միսը տապակել թավայի մեջ, վրան դափնու տերև դնել, սոխը մանր կտրատել եւ ավելացնել տապակվող մսի վրա։ Այդ ընթացքում մածնապուր պատրաստել, սպասի սկզբունքով։ Արդեն համեմված հում միսը գունդ անել, մեջը լցնել եփած միսը, ապա վրա բերել։ Իշլի քյուֆթաները նետել մածնապուրի մեջ եւ եփել։ Մատուցել նանա եւ պղպեղ ավելացնելով։ Սա հրաշալի էքսպերիմենտ էր։ Ես իհարկե վստահ գիտեի, որ Լուսինեն տանը իրեն զգում է շատ ազատ եւ խոհանոցում արարում է նույնքան գեղեցիկ, որքան որ հենց ինքն է, բայց որ այսքան էնել էս բարդ ճաշատեսակը։ Եթե դու չլինեիր, սոխը չկտրատեիր, այդ իշլի քյուֆթաները սիրուն քո գեղեցիկ մատիկներով չկարողանայիր փակել, համոզված եմ ոչինչ չէր լինի։ Չէ, Արիանանուտի ջուրիկ Վերջ Մարիանանուտի եւ հասկանանք ինչպիսին է համը։ Դե ինչ, սպասով իշլի քյուֆթան պատրաստ է, ես խոստանում եմ ձեզ ազնվորեն ասել համի մասին, որտեղ համի ուժն է կարելի։ Մեր քաղաքը անհատների ամբողջականություն է եւ էական էլ չի թե ինչի համար ենք մենք իրար հանդիպում։ Գործի բերումով պատահականության սկզբունքով, պարզապես որովհետեւ ընտանիքի անդամներ ենք, թե ունենք ընդհանուր նախասիրություններ, քաղաքական թե քաղաքացիական տարբեր կամ նման հայացքներ, Երևանը անհատականությունների քաղաք է եւ այս միջավայրում է այն ձևավորվում։ Երևանը իսկական քաղաք է, իր բոլոր խնդիրներով հանդերձ, իր անհարմարություններով, իր անընդմեջ շարժումով։ Ես չգիտեմ, աշխարհում ամենտեղ կա հարմարավետություն եւ կա առիթ ու հնարավորություն նստելու, սրճելու, բայց քո ընկերոջ ու քո համակարգացու հետ միասին վայելելու երևանյան այս գեղեցիկ օդը հաստատ չի կարող փոխարինվել որևէ բանով այս աշխարհում։ Հայ-ֆրանսիական բարեկամությունը մշակութային կամ քաղաքական լինելուց բացի իհարկե պետք է նաև խոհանոցով ամրագրվեր։ Չէ՞ որ հայերը իրենց սերը նաև ուտեստների օգնությամբ են արտահայտում։ Շարլ ռեստորանը հիմնադրվել է 2009 թվականին։ Անվանելով Շարլ, այստեղ փորձել են միավորել երկու հարազատ երկրներ՝ Ֆրանսիան եւ Հայաստանը։ Նկատի ունենալով հայտնի շանսոնյե Ազնավուրին եւ ֆրանսիացի շատ հայտնի անվանակիցների։ Եվրոպական բազմերանգ խոհանոցի եւ նրբահամ գինիների սիրահարների համար Շարլը լավագույն տարբերակներից է՝ իր ջերմ ու ընկերական մթնոլորտով, հրաշալի աշխատակազմով եւ իհարկե թարմ ու համեղ ուտեստներով։ Ճաշացանկը համալրված է նաեւ հին հայկական ավանդական ճաշատեսակներով։ Առանց դրա իհարկե չէր կարելի։
Խոհանոցին մոտ կանգնած մարդիկ պնդում են, որ յուրաքանչյուր ուտեստ ունի իր կարևորությունը, իր մոգականությունը։ Այստեղ չկան մանրուքներ, չկան անկարևոր երևույթներ։ Յուրաքանչյուր էլեմենտ ունի իր անհրաժեշտությունը, իր կարևորությունը եւ իհարկե հանրագումարում բերում է այն գեղեցիկ արդյունքը, որով մենք կարողանում ենք տարվել, որը ստեղծում է համային համադրությունների այն շղարշը, որից հետո ուղղակի չես կարողանում մնալ անտարբեր։ Ես անչափ ուրախ եմ, որ գտնվում եմ այսօր մի շատ գեղագիտական վայրում երկու ջենտլմենների ընկերակցությամբ Շարլ ռեստորանի շեֆ խոհարար Էդգար Եգանյանն է իմ կողքին, բարի օր Էդգար։ 10 տարուց ավելի է ինչ նա համեստաբար, լռությամբ ստեղծում է խոհարարական շեդևրներ։ Եվ այո, այս գլուխգործոցները նրա ոչ միայն ձեռքի, մտքի, այլև երևակայության շնորհն են։ Եվ իմ ձախ կողմում կանգնած է իմ վաղեմի ընկեր, մի բացառիկ մարդ, Շարլ ռեստորանի տնօրեն Արտաշես Բաղդասարյանը, ով իր կողմից կներկայացնի իմպրովիզներ, որովհետև այս պարագային նրանք չունեն աշխատանքի բաժանում, այլ ունեն համընդհանուր մի գործունեություն, որի շնորհիվ այցելուն մնում է ոչ միայն գոհ, այլև դառնում է առավել երջանիկ, բերում է նոր հետաքրքիր համային իրականություն եւ ի վերջո մենք այստեղ ենք որպեսզի բացահայտենք թե ուտեստների համի ուժը եւ թե մարդկային տեսակի համի ուժը։ Էդգար, ինչ եք պատրաստել։ Իշխանի ֆիլե եւ սիգի ֆիլե։ Սիգ։ Այսօր պետք է պատրաստենք աղցան, սմբուկով եւ տակուտեստը լինելու է զիգով եւ իշխանով պապիլոտ։ Մենք այո մենք միքսեր ենք կատարում։ Մի քիչ միջազգային բառ է, բայց պատրաստման ձևն է, այսինքն օգտագործում ենք տեղական մթերքներ, բայց պատրաստման ձևն է մի քիչ ավելի դեպի Եվրոպա է տանում։ Ձեր կողմից ինչ իմպրովիզներ ենք ստանալու այսօր։ Ես կոկտեյլ կսարքեմ։ Ալկոհոլային։ Այո։ Հա, ալկոհոլային, ձեր սիրած կոկտեյլը։ Սպրից կոնը ակորո։ Այո, ձեր սիրած կոկտեյլը ու ձեր բաղադրությամբ, որովհետև գիտեմ ձեր նախասիրությունը, դասականից մի քիչ անցում է, այսինքն նենց ոնց որ կուզեք որ դուք լինի, միևնույն ժամանակ կօգնեմ Էդգարին, որովհետև ինչ որ պատրաստելու ենք, նաև ես եմ սիրում ուտել։ Ես էլ եմ սիրում պատրաստել, բայց կօգնեմ այս անգամ նաև պատրաստել։ Հիանալի։ Ես կուզենամ հասկանալ, այս ամեն ինչը, որը դուք փոխարել եք, ենթադրում եմ եվրոպական խոհանոցից, հարմարեցրել եք, չէ՞, հայկական խոհանոցին, ձեր ձեռագիրն է սա։ Այո։ Ես ինչ Մանր անեմ, պիտի կտրտենք։ Մանր պետք է կտրատենք։ Սոխի Համեցիր։ Սոխի հետ պետք է կտրատենք։ Հասկացա։ Ես իհարկե այդպես էլ չսովորեցի խոհարարական են մասնագիտական կտրտելու ձևը, բայց իմ կտրտելու ձևից պատրաստելուց չի խանգարում։ Կարևորը վերջը լավ լինի։ Տեղ մենակ արագությունն է դժում։ Դե գիտեք կանանց պարագային, եթե հաշվի առնենք նաև եղունգները եւ այլն, չէ՞ որ խոհարարները ունենում են հատուկ շատ կարճ եղունգներ եւ հատուկ անգամ ձեռնոցներ։ Ինչ լավ հոտ եկավ այդ քացախից։ Ուրեմն պետք է եռացնենք այդ քացախը, լավ։ Հասկաց, հա, խոհանոցում շատ թույլ տվեք օգնել։ Էդգար բարդ է, չէ՞, համ խոսել, համ պատրաստել, համ պատմել, համ ներկայացնել։ Կարելի է։ Բականայք ինչպես են անում։ Համ սկեսուր մայրիկի հետ հարցերը լուծում են, համ երեխայի մանկապարտեզից բերելու հարցն են լուծում, համ պատրաստում են, համ հարևան Սանամ տատիկի հետ իրենց գործերն են անում, համ շատ թեթև իրենց տնտեսական հարցերով են։ Շատ անգամ վառում են։ Դրա համար շատ անգամ վառում են, ճիշտ է ասում։ Սոխը Դնում են քացախի մեջ։ այո, պետք է մենա մարինացվի։ Սա կարելի է, չէ՞, նախորոք մարինացնել։ Նկատենք, քանի որ նախապես պատրաստել, բայց քանի որ մենք այդ ժամանակի հիմա չունենք, դրա համար այս տարբերակն ենք նախընտրում։ Հասկացա։ Նախորդ քարսախի մեջ պահել մի քանի օր։ Օ, այդքան նախորդ։ Հա, որ ավելի արտահայտիչ լինի համը, այսինքն պիտի տարբերվի թարմը մարինացվածից։ Սոխը թե բողոքը։ Ընդհանրապես բանջարեղենը։ Հասկացա։ Բույրը հիանալի է։ Իսկապես Սա իդեպ մի քանի համեմունք է։ Միքսա։ Ես կասեմ, մեջը ուրեմն կա։ Վայ Աստված իմ։ Կարի։ Մեջը կա սև պղպեղ։ Դարչին։
Շատ քիչ դարչին։ Հա։ Անիսոն ու նանա կամ ինչ որ կանաչի։ Նանա։ Օրեգանո։ Շատ սուր է։ Հա, շատ ակտիվ է։ Մեղմ կանենք։ Այսքան։ Հա։ Էլի շուրջը տամի։ Okay։ Էլ, այս բանը նարդոսա, լավանդա։ Այդ վերջում կօգտագործենք։ Այս Պրովանսի ծաղիկներն են։ Ինչ գեղեցիկ։ Հիմնականում օգտագործվում է մատուցման ժամանակ, այսինքն վերջում, հա, վերջում։ Շատ գեղեցիկ կապույտ navy blue-ն է, էլի։ Ահա։ Եվ սովի ախմի քիչ կա։ Այո, համովաղը լավ բան է։ Էդգար, ինչ պիտի անենք, ասեք։ Մանես, գլուխ պետք է կտրատենք այսպես։ Սա արդեն ձկան համար է։ Հա, ձկան համար է։ Լավ։ Արտաշես, Էդգարի օձիքի երագույնը ձեր գաղափարն է, հատուկ մտածված է, թե իրականում իր գաղափարն է, ոչ մի հատուկ այո, շատ գեղեցիկ է։ Շատ է պատահում, որ հյուրերը իրենք ուզում են, որ Էդգարին տեսնեն։ Աշխարհում ընդունված բան է դա։ Հիմնականում արտասահմանցի հյուրերը միշտ խնդրում են, որ խոհարարին շեֆի հետ հանդիպել, ասեն շնորհակալություն։ Էդգար, բայց օրինակ ես պետք է հիմա բողոքեմ, քանի առիթ կա, որ Պահոց շրջանում դուք չունեք այդքան շատ կամ լայն ուտեստների ցանկ։ Այդքան չունեք, այսինքն լավ, այսպես ասեմ, բուսակերը իրեն շատ հարմարավետ չի զգա։ Հասկացա։ Դրա համար արդեն իսկ մենք փոփոխություններ ենք անում եւ հիմնականը սեզոնային այս պայդրությամբ արդեն բանջարեղենները հարստանում են, այո։ Եվ շատ կարևոր է զգալ հենց այդ ժամանակը, այսինքն սեզոնը, պայմանական հիմա ամենալավ ժամանակն է ծնեբեկի, օրինակ, ասպարագուսի, հա, հիմա ամենալավ ժամանակն է ու բնականաբար շեֆի առաջարկ, այո, շատ, շեֆի առաջարկ որպես նաև նորահաս ծնեբեկն է, հետո գալիս է մանդակը, հետո կանաչ լոբին ու այսինքն միշտ պիտի զգալ, հա, ասենք եղինջներ մի որոշ ժամանակ առաջ, այսինքն այդ ամեն ինչը միշտ պիտի զգալ ինչ կա հիմա շուկայում, որ սեզոնն է ու ըստ դրա նաև հյուրերին առաջարկել։ Ինձ շատ դուր է գալիս այս մոտեցումը։ Երբ որ ծնեբեկ չկա, միանշանակ սառեցրած ծնեբեկ կա, ցանկության դեպքում դու կարող ես մատուցել, բայց դա նույնն է ոնց որ սառեցրած ծովամթերք մատուցես, համեն չի։ Էդգար Արտաշեսը հաճախ է գալիս խանգարում ձեզ խոհանոցում։ Ես խանգարում եմ 9 տարի խանգարում եմ։ Բայց իօքուտ իրան։ Խոստովանի, որովհետև մեկ-մեկ ասում եմ ուզում եմ։ Այո։ Մեկ-մեկ Էդգարին ասում ուզում եմ ուտեմ մի բան, որը չկա մեր ճաշացանկում։ Ասում եմ ինչ ես ուզում, ասում եմ ուզում եմ։ Լոլիկով ձվածը։ Չէ, ուտել միս, որ լինի տարօրինակ բան, ասենք, չգիտեմ, շոկոլադի սոուսով կամ չգիտեմ ինչ։ Ու Էդգարը 3 ժամ մեկուսացվում է, վերջում շատ լավ բան եմ ուտում ու հնարավոր է որ դա նաև հայտնի ճաշացանկում։ Փաստորեն անձնական օգտագործման շեֆ խոհարար ունենալը մեծ ճոխություն է։ Դա ի նպաստ գործին, որովհետև եթե լավն է ու հիմնականում լավն է, հայտնվում է մեր հիմնական ճաշացանկում։ Այսինքն առաջինը փորձում եմ ես։ Սա կա մեր ճաշացանկում։ Սա կա, բայց ուրիշ կերպ, գրեթե կա, 80%-ով նման է։ Ինչ եք Մենք հիմա ավելացնում ենք ինչ։ Պետք է ավելացնենք սպիտակ գինի եւ կարակ։ Փաթեթավորում ենք մեր խոհարարներից, մեր հյուր խոհարարներից մեկը Աշոտ Աշոտովիչը կասեր սա բող չայ է։ Ձկան պապիլոտ 1 հատ իշխանի ֆիլե, 1 հատ սիգի ֆիլե, 30 գրամ գազար, 20 գրամ բուլղարական պղպեղ, 20 գրամ չերի լոլիկ, թարխուն, ֆենխել, սամիտ, 1 հատ կիտրոն, 50 գրամ սպիտակ գինի, 20 գրամ կարակ, աղ, պղպեղ։ Բանջարեղենը կտրատել, ջեռոցը նախապես միացնել 80 աստիճան տաքությամբ։
Կերակրի թղթի վրա լցնել կտրատված բանջարեղենը եւ գեղեցիկ դասավորել։ Վրան դնել ձկան կտորները, սամիթ եւ թարխուն ավելացնել։ Աղանել, վրան լցնել սպիտակ գինի եւ կարագ։ Կիտրոն քամել զանգվածի վրա, կապել պարկի նման եւ դնել ջեռոցը։ Մատուցել խորը ափսեի մեջ։ Աշխարհը շատ փոփոխական է, բայց մի բան մնում է անփոփոխ։ Մարդը եւ նրա ստեղծագործելու առանձնահատկությունը։ Մարդը եւ նրա համային ռեցեպտորները եւ իհարկե այն հյուրասիրությունը, որով մենք բոլորս ցանկանում ենք ցույց տալ մեր մարդկային տեսակը, մեր հնարամտությունը, մեր վերաբերմունքը։ Արտաշես այսօր որոշել է մեզ հյուրասիրել շատ հետաքրքիր մի խմիչք, որը կոչվում է շպրից կոնապերոլ։ Ես երկար փնտրում էի նրա սկզբնաղբյուրը եւ գտա վերջապես, լինելով Վենետոյի շրջանի խմիչք, սա ալկոհոլային թեթև կոկտեյլ է, որը շատ համեղ է եւ բավականին երիտասարդ, հա, կարող ենք ասել երիտասարդների քիմքին հարիր։ Արտաշես, ինչից ենք սկսում։ Ապերոլից։ Նախ մեզ պետք է ապերոլ։ Սա իրականում ոչ հարուստի խմիչք է, որովհետև ջուրը լցնում ես, շամպայնի մնացորդը կարող ես լցնել կամ սպիտակ գինու, եւ ինչով է դա լավ, որ ստեղծում է լավ տրամադրություն, բայց դու չես ծախսում շատ մեծ գումարներ։ Մի քիչ նարինջ քամենք։ Այո։ Եվ սառույցներ լցնենք։ Միևնույն ժամանակ նարինջը լցնենք։ Այս սառույցները լցնենք։ Okay։ Կամ լավ է։ Գնաց։ Այսպեսով, ապերոլով շպրից, ահա մեր կոկտեյլը։ Սա իմպրովիզով կարող է անել յուրաքանչյուր մարդ, տանտիրուհի, տղամարդ խոհանոցում, հմուտ մեկը, թե ամփորձ մեկը, միևնույն է, բայց դուք տանը կունենաք թեթև, լավ գեղեցիկ կոկտեյլ, իտալացիները մեզ կներեն, եթե մենք այս պահին օգտվենք նրանց սարքածից։ Արտաշ, սա քեզ։ Չէ, ես ուղղակի օգտվեցի արդեն քո պատրաստածից, այսպիսով։ Ինչի համար ենք խմում։ Երջանկություն։ Այս պարզ բառի մեջ համապարփակ է մի ամբողջ կյանք, երջանկություն եւ խաղաղություն։ Խաղաղություն, ամենակարևորը։ Դե ընտիր։ Մի քիչ ջուրը լրիվ տեղը գցեց, չէ՞։ Շատ լավ է։ Ջուրը այդ ագրեսիվ պղպջակները ճիշտ բան են ստեղծում, հետ համային զգացողություն։ Հետ համային զգացողությունն է սպրիցի կարևոր, փորձիր։ Գնացինք։ Գնանք արդեն ավարտին հասցնենք մեր ձկնային հաղթարշավը։ Հրաշագործությունների մի վայր է խոհանոցը, որտեղ նորից եմ ասում, երևակայությունը չունի սահման։ Եվ իհարկե պերֆեկցիոնիզմը այստեղ շատ կարևոր է։ Երբ շեֆ խոհարարը Էդգար Եգանյանը այս պարագային փորձում է հասցնել համը իր գերագույն որակի, իր գագաթնակետին։ Արտաշես, մենք պատրաստեցինք մեր կոկտեյլները, ընթացքում խմում ենք։ Էդգար, ձուկն արդեն գրեթե պատրաստ է, ճիշտ է։ Այո։ Հիմա ինչ ենք անում, ասեք ուղղորդեք մեզ։ Հիմա մենք կպատրաստենք աղցանը, վերջնական։ Վերջնական, համեցեք։ Մեր մոտ արդեն Ուրեմն, թույլ տվեք կրկնել։ Այս ինչը դուք տեսնում եք, սա որևէ հարիչով հարված չէ, այլ հենց գազին դրած ուղղակի խառնել ենք, մեջը խնձորն է, սոխառածն է մանր կտրտած եւ համեմունքները եւ իհարկե սմբուկը խորոված։ Եվ Անյուտայի ամենակարևորը կպատմեք ինձ, խնդրում եմ, այս մասին նախապատմությունը, այսինքն ինչ ունենք հիմա, երկար պրոցես է։ մոտավոր այսպիսի որակը պահպանելու իմ ուզածին հասնելու համար ես շարժվել եմ մոտավոր 2 տարի։ Էդգար, բայց ո՞նց եք անում սա։ Գինու մեջ ենք պատրաստում, մարինացնում ենք գինու մեջ եւ այժմ միսը 9 ամիս է որ աշխատում է։ Մի օր, եթե կարողանանք ձեզ այդ անհանգստությունը պատճառել, կպատմեք ինչպես մարինացնել այս միսը։ Այո։ Հա, գաղտնիքները կասեք մեզ։ Անպայման։ Ամենապատասխանատու պահն է, զգուշ։ Հոպա։ Գեղեցկություն ուղղակի։ Գիտեք, ես դե պատկերացնում եմ համը, բայց գեղեցկությունը դե լրիվ։ Բույրը ուղղակի անպատմելի գեղեցիկ է, իսկ ինչպես ենք հանելու միջից, պատրելով։ Կարող ենք էսպրեսո ուտել, կարող ենք նաև հանել։
Չէ, դե մատուցելիս ինչպես ենք մատուցելու։ Հապես հենց այսպես կմատուցի։ Ես միայն համաձայն եմ։ Ես անկեղծ ասեմ, ինձ ինչն է դուր գալիս թղթով տարբերակում։ Թավաները մնում են մաքուր, սկուտեղները մնում են մաքուր։ Ուտողը ուտում է ամբողջապես հյութով ներծծված այս համեղությունը եւ կորուստ չի ունենում, եւ վերջում փակում ես այս ամենը եւ գցում ես։ Տղաներ, լսում եմ ձեզ։ Նախ բարի ախորժակ, շնորհակալություն, շատ հաճելի էր։ Կարծում եմ, որ ձեր օգնությամբ ավելի համեղ ստացվեց, բացարձակ չեմ կասկածում, պես որ բարի ախորժակ մեզ, շնորհակալություն։ Շնորհակալություն Արտաշես Բաղդասարյանին, Էդգար Եգանյանին, ես ուզում եմ մի բան ավելացնել։ Համի ուժով մենք ճամփորդում ենք ամբողջ աշխարհով կամ Հայաստան աշխարհով եւ տնային տնտեսուհուց մինչեւ շեֆ խոհարար յուրաքանչյուրն ունի իր բաղադրատոմսը եւ համային իր զգացողությունը։ Սակայն կարծում եմ, որ բոլոր ռեստորանները մասնագիտական կգան կհանգեն մի կարևոր փաստի, որ այո, շեֆ խոհարարն է ստեղծում խոհանոցը։ Եվ ոչ թե կգան մենյուի համար, ոչ թե կգան, որովհետեւ սիրում են պատերը կամ գեղեցիկ ինտերիերը, այլ սիրում են տվյալ խոհարարի ձեռքի համի ուժը։ Այդպես։ Շնորհակալ ենք Էդգար։ Ես հիմա խոստանում եմ համտեսել եւ ազնվորեն ասել։ Գիտեք, թյուր է այն կարծիքը, որ տղամարդու սիրտը ընկած է ստամոքսի միջոցով։ Իրականում կանայք են սիրում համեղ ուտել եւ ապացուցված է, որ բոլոր գեղեցիկ առաջարկների այոն տղամարդիկ ստանում են կանանց հետ ռոմանտիկ ընթրիքի ընթացքում։ Արտաշ, հսա։ Համակարծիք է։ Մեռնելիք։ Աշխատանքի բերմամբ հանդիպումները շատ են։ Լինի ընկերական հավաքույթ, թե գործնական հանդիպում, կամ էլ պարզապես երբ դուրս ես գալիս այսպես մի բաժակ սրճելու կամ թեյելու։ Միևնույն է, անընդհատ հանդիպում ես անհատների, խիստ ընդգծված բնավորության գծերով, աշխարհայացքով, նպատակներով, սեփական, կայացած, երբեմն էլ կարծրացած տեսակետներով։ Այս ամենով հանդերձ մենք միևնույն է, առանց մեկս մյուսի չենք կարող։ Մենք հայերս։ Այնպես որ այս անգամ հավաքվել էինք LC Fashion նորաձևության տանը, որը հիմնադրվել է 12 տարի առաջ։ Զրուցելու ընկերների հետ, ծանոթանալու նոր ու լավ մարդկանց հետ, լսելու լավ երաժշտություն։ Էլսին վաղուց հայտնի իր տեսակով, իր հետաքրքիր ապրանքանիշով հայոց պատմության եւ իրականության մեջ նրան սիրում են, նրանով արդեն շատերը ճանաչելի են եւ հագնվում են նրանից։ Լյան, Էլսի ապրանքանիշը վաղուց արդեն դուրս եկավ հայաստանյան, երևանյան սահմաններից, եւ հայտնվեց աշխարհի այլ երկրներում, տարբեր պրետապորտեներում, Իտալիայով գնացիր, պտտվեցիր, եկար եւ ահա բացում ենք խանութը։ Ինչ եք ներկայացնում, ինչ նոր հավաքածու։ Քանի որ Էլսին միշտ բոլորը սովոր են եղել, որ պետք է անհատական պատվերով օգտվել, մենք փորձեցինք, որ մեր հաճախորդներին ապահովենք նաև պատրաստի հագուստներ, այսինքն ոչ, որը Էլսին է եւ կին, որը Էլսին է տեսնում եւ փորձել պատրաստի հագուստը կրել տեղում, որտեղ մարդիկ կան մեր իրականության մեջ, ովքեր շատ անհամբեր են, կարել չեն սիրում, բայց ցանկանում են, որ գան անմիջապես հագնեն, փորձեն կրեն, եթե փոփոխություններ կա արվի եւ վերցնի գնա։ Այս հանդիպումների ընթացքում մտածում ես, մեր խիստ ընդգծված բնավորությունը երբեմն դժվարություն է ստեղծում շփման մեջ, բայց քաղաքը կկորցներ իր համոհոտը առանց այս թվացյալ դժվարության։ Մեր երկիրն այսքան շնչող է հենց այս անհատ հայրենակիցներ ունենալու շնորհիվ։ Միևնույն է, ամենապետքական պահին մենք միասնական ենք, ուժեղ ենք եւ կամեցող։ Եթե պետք է ինչ-որ հարցում օգնել, մենք միշտ կանք մեկս մյուսի համար։ Հենց դրա համար էլ Երևանը անհատական դիմագիծ ունի։ Այն մարդիկ են ստեղծում, թե չելում է պետք անշունչ քաղաքը, որքան էլ որ այն գեղեցիկ լինի։ Մի մոռացեք իրար հաճախ ասել, որ սիրում եք։ Մինչ նոր հանդիպում։